Միջազգային գործընկերների խոսքով այսօր Հայաստանի վրա կախված է Թուրքիայի վտանգը, այս մասին ազգային ժողովում հայտարարել է Իմքայելը խմբակցության պատգամավոր Հովհաննես Իգիթյանը։ Նրա խոսքով այն վտանգը, որում Հայաստանն է գտնվում, նույնիսկ Սիրիայում, Լիբիայում, Իրաքում, Հունաստանում չկա։ Շատ սխալներ ենք արել, բայց դրանք այն աստիճանի բոլոր ոլորտներում չեն, որ կառավարությունը ամբողջ կազմով հրաժարական տալ լրագրողների հետ զրույցում, այս մասին ասել է Իմքայելը խմբակցության մեկ այլ պատգամավոր Բաբկեն Թունյանը։ Ռազմական դրության պայմաններում վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը հնարավոր չէ անել, այս մասին տեղեկացրել է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Նա նշել է, որ վարչապետին անվստահություն հայտնելու նախագիծ այս պահին չունեն, հետևաբար իշխանությունը չպետք է սարսափի այդ գաղափարից։ Ըստ Մարուկյանի, երբ կհանվի ռազմական դրությունը, դա էլ կքննարկեն։ Իսկ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը հայտարարել է, որ ռազմական դրությունը պետք է հանվի, որ սկսվի Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթաց։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի պատգամավորական լիազորությունները դադարեցնելու հարցով Հայաստանի ազգային ժողովի խորհրդի դիմումը սահմանադրական դատարանում մուտքագրվել է այսօր։ Ներկայումս ստուգվում է դիմումի և գիծ փաստաթղթերի համապատասխանությունը, հայտնել են սահմանադրական դատարանից։ Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանը այսօր հանցագործության մասին հաղորդում է ներկայացնելու գլխավոր դատախազություն պետական դավաճանության մասին։ Իր այսօրվա ասուլիսի ժամանակ Ղազինյանը ասել է, որ Հայաստանի որոշ բարձրաստիճան պաշտոնատար անձինք ենթադրաբար կատարել են մի շարք հանցանքներ, այդ թվում պետական դավաճանություն և պետական գաղտնիքի հրապարակում։ Նոյեմբերի 25-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը հեռախոս հազրույց է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Նախարարը շեշտել է Արցախի տեղահանված հայերի հայրենիք վերադարձի համար պայմանների ապահովմանը և վերջիններիս իրավունքների պաշտպանության ուղղված քայլերի անհրաժեշտությունը։ Հրադադարի հաստատումից հետո Ադրբեջանի զինված ուժերի կողմից պատմամշակութային արժեք ունեցող բազմաթիվ հուշակոթողներ են ոչնչացվել, վնասվել կամ պղծվել, հայտնել են Հայաստանի գլխավոր դատախազությունից։ Մեծ Բրիտանիայի Դերբի քաղաքի խորհուրդը միաձայն բանաձև է ընդունել, որով ճանաչում է Արցախի Հանրապետության անկախությունը, այս մասին հայտնում է Դերբի Նյուզը։ Քաղաքային խորհուրդը որոշել է դիմել Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարին, խնդրելու երկրի կառավարությանը նույնպես ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը։ Աբկանթան պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստը տեղի կունենա առաջիկա օրերին, որին կհաջորդի հավաքական անվտանգության խորհրդի հանդիպումը երկրների ղեկավարների մակարդակով, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Թուրքիայի դատարանը ՑՄՀ ազատազրկման է դատապարտել 2016 թվականի հուլիսին երկրում ռազմական հեղաշրջման չհաջողված փորձի մեջ մեղադրվողներին, գրում է Անադոլու գործակալությունը։ Մեկ կուսակցությամբ խորհրդարան Վրաստանում դեկտեմբերին Վրաստանի 10-րդ գումարման խորհրդարանը կսկսի իր աշխատանքը, սակայն բոլոր ընդդիմադիր կուսակցությունները, որոնք ընտրությունների արդյունքներով խորհրդարան են մտնում, պաշտոնական փաստաթուղթ են ստորագրել մանդատներից հրաժարվելու մասին։ Կորոնավիրուսով պայմանավորված Վրաստանում նոր սահմանափակումներ են մտցվել, չի գործի տրանսպորտը, փակվում են խանութները և ռեստորանները։